Hanun hor yevortvo yev hokvuy sirpo amen. Sireli avatatsial jogovurt Sorkois Maryam Astvatsasni verapokhman tonu tonakatarumenk 9 orer sharunak. Usti antsial kirakits sksvume yev der vaghnel ktonakatarenk Sorkois Maryam Astvatsasni verapokhman tonu. Usti aisor yevs Սովորական կիրակի, այսինքն հարության տոնակատարության հետ միասին նաև տոնակատարում ենք մեր Սուրբ Տիրամոր վերափոխման, այսինքն հարություն առնելու եւ համբարձվելու այս տոնակատարությունը։ Ուստի խնդրենք Սուրբ Մոր Մարիամ Աստվածածնի բարեխոսությունը, որովհետեւ Տիրոջ խոսքեր, Աստծո խոսքեր, Աստվածաշնչի խոսքերը լավ հասկանանք, այլ ոչ միայն հասկանանք, նաև գործադրենք մեր կյանքի մեջ Եվ աստծով առաջընթանալով աստուն հաճելի մարդիկ լինենք։ Գիտեք, մի դեպք, երբ որ Մարիամ Աստվածածնի բարեկամներից մեկի հարսանիքն էր, եւ այնտեղ հրավիրված էր նաեւ Հիսուս իր աշակերտների հետ, Տերը մի հրաշք կատարեց, որովհետեւ գինին վերջացավ գինարբուքի ժամանակ, եւ Մարիամ Աստվածածինը մոտեցավ Տիրոջն, ասաց՝ գինի չունեն, եւ Տերը կարծեք թե այսպես խիստ խոսեց մոր հետ եւ ասեց ինձ ու քեզ ինչ ով կին, բայց արդեն այդ միջնորդությունը Մարիամ Աստվածածնի հերիք էր, որ Տիրոջը տրամադրեր հրաշք կատարելու, եւ Մարիամ Աստվածածինը պատտվելով սպասավորներին ասեց ինչ որ կասի, արեք։ Եվ Տերը, գիտեք, շատ անտրամաբանական բաներ ասեց 600 լիտր ջուր լցրեք 600 լիտրանոց թակույտների մեջ, Եվ ասեց այդ ջրից վերցրեք իբրև գինու տարեք սեղանապետին, թամադային։ Եվ երբ որ սեղանապետին տարան գինի դարձած ջուրը, զարմացավ թամադան, որ այսպեսի անուշ գինին մինչև այժմ պահված էր եւ չէին մատուցել։ Եվ նրանք, ովքեր որ արել էին ինչ որ պահանջվեց իրենցից, իրենք գիտեին, թե ինչ անտրամաբանական բան էին արել, եւ սակայն արդյունքը հրաշքի եղավ։ Ահա Մարիամ Աստվածածնի հորդորը մեզնից յուրաքանչյուրի, ինչ որ ասի Տերը, արեք։ Ձեր տրամաբանությամբ կհասկանաք, չեք հասկանա, բայց ինչ որ Տերը ասի, արեք, եւ վերջում հրաշքը կտեսնեք, եւ վերջում կվայելեք Աստվածային շնորներն ու երջանկությունը։ Ուստի այսօրվա բաժին ուսուցումը պիտի մենք ընթերցենք ու վերլուծենք Պողոս Առաքյալի Կորինթացիներին ուղված նամակից այն հատվածը, որ մեր սասուն դպիրը շատ շեշտերը տեղը եւ գեղեցիկ ու հնչեղ ընթերցեց իլուր ձեզ, սիրելի մասնակիցներ Սուրբ Պատարագի։ Երկրորդ Կորինթացիներին ուղված նամակից էր 6-րդ գլխի 16 համարից էր ընթերցվածքը։ Առաջի մի քանի տող ընթերցեմ, որպեսի վերհիշեք։ Ասում է, կամ ինչ նմանություն ունի Աստծո տաճարը մեհիանների հետ։ Արդարև կենթանի Աստծո տաճարեք դուք, ինչպես ասաց Աստված։ Հիմա տեսեք, սիրելի ավատացյալ ժողովուրդ, հաճախ մանավանդ 21-րդ դարում շատ այսպես նմանեցվում եւ նույնացվում է Աստվածային պաշտամունքը որևէ կրապաշտական կրոնների հետ։ Բոլորդ էլ կրոնի հետևորդներ եք, մոտավորապես այսպես ասվում է, եւ համահարթեցվելով Աստուն, կենթանի Աստուն պաշտող, Աստու հետ ապրող, Աստու հրամաններով առաջնորդվող մարդուն կամ մարդկանց, այսպես համահարթեցվում է մնացած բոլոր, ուրեմն կրոնական ինչ-ինչ հոսանքների հետ։ Հիշեցի մի անգամ նեղացա մեր բարեկամներից մեկից, երբ որ ասեց, դու խմբից ես, ասեցի մորուքը երեսիս, ֆարաջան հագիս, լանջախաչը, պարանոցիս, ում խմբից պիտի լինե, ասեն Գրիգոր Լուսա որջին, ճանաչում ես, իր խմբից եմ։ Ինքը նկատի ուներ, ասենք, իրենց գյուղի կամ հարևան գյուղի ինչ-որ
ախանդավոր խմբակի չոր պատասխանատուների նկատի ուներ եւ ինձ համար դա շատ վիրավորական հնչեց եւ ես ասացի մեսրոպ Մաշտոցին ճանաչում ես իր խմբից եմ եւ այլ է չէ շարունակեցի ցանկը հիմա տեսեք երբ որ մարդը հավատալով պաշտում է ասուն տիրոջ հրահանգած ճանապարհի օղակների միջով անցնելով տիրոջը հաճելի կյանքով ապրելով կարող է նաևս նույնացվել մեհեյանների հետ եկեղեցին սրբավայրը նույնացվի մեհեյանների հետ երկուսն էլ կրոնական օջախներ են եւ վերջ նույնացվեց հիմա ուշադրություն սրբազան Պողոս Առաքյալն ասում է ինչ նմանություն ունի Աստծո տաճարը մեհեյանների հետ մեզ նկատի ու ամեն մարդ ով մյուրոնով կդրշմվի մկրտությամբ վերստին ծնվելուց հետո ով արդեն չափահասությամբ ապաշխարությամբ կշտկի իր ճանապարհը ով կմտա հոգվի Աստծո պատվիրանները պահելու եւ ամեն օր առաջին պատվիրանից սկսած Ես եմ քո Տեր Աստվածը։ Կպահի պատվիրանները եւ ահով ու թողով կաշխատի հոգու փրկությունը գործել։ Ուրեմն ուշադրություն, Աստված ինչ է ասում։ Ինչպես ասաց Աստված։ Պիտի բնակվեմ նրանց մեջ եւ պիտի ընթանամ նրանց միջով եւ նրանց Աստվածը պիտի լինեմ։ Եվ նրանք պիտի լինեն իմ ժողովուրդը։ Պողոս Առաքյալն ասում է Աստված այսպես ասաց. Պիտի բնակվեմ նրանց մեջ, պիտի ընթանամ նրանց միջով, եւ նրանց Աստվածը պիտի կոչվեն։ Պիտի լինեմ, եւ նրանք պիտի լինեն իմ ժողովուրդը։ Աստծո ժողովուրդ երբևէ անդրադարձել եք որ Աստված բնակվում է մեր մեջ ինչը որ մեր կյանքի ու կենցաղի մեջ չի համապատասխանում Աստծո հրահանգներին կանոններին ու կարգին ուրեմն մենք շեղվում ենք մեր սրբազան տիրոջ կամքի հրահանգների կանոնակարգի ճանապարից դա մեղք է եւ մեղքը պիտի ապաշխարելով զղջալ մաքրվել մեղքից եւ գալ դեպի Աստու ճանապարը բայց ուշադրություն դարձրեք երկրագնդի վրա ոչ մի մարդ անմեղ չկա Ուստի այնպես չի, որ այս խոսքը չի իրագործվում։ Այնպես չի, որ քանի որ երկրագնդի վրա բացարձակ անմեղ մարդ չկա, բա ոնց է Աստված ասում, պիտի բնակվեմ նրանց մեջ ու ընթանամ նրանց միջով։ Բացարձակ անմեղ մարդ չկա։ Մեղքն էլ խանգարում է Աստծո հետ հարաբերության։ Դրա համար Տեր Հիսուս ասեց, եթե ձեր արդարությունը կեղծավոր դպիրների ու փարիսեսների արդարությունից ավելին չլինի, երկինք չեք մտնելու։ Այսինքն ամեն դեպքում Տեր Հիսուս խոսում է հարաբերական արդարության մասին, որը վերաբերվում է մարդկանց եւ ոչ Աստծուն։ Բայց ինչպես որ Մարդկանցս մեջ ամեն բան է հարաբերականության մեջ։ Մեր ամբողջ կյանքն է հարաբերականության մեջ։ Տեսեք, մենք ասում ենք, սա խելացի մարդ է։ Սա էլ տգետ մարդ է։ Բայց գիտեք, երկուսն էլ մարդ են, երկուսն էլ խելոք մարդիկ են, Homo sapiens բանական էակներ են։ Բայց մենք հարաբերում ենք իրենց պատկերացման, խոսքի, մտածումների, տարբեր հարցերի Ինչ որ չափանիշների մեջ
եւ ասում եք այսպես կամ այնպես։ Այս մեկը գեղեցիկ է երկում, այն մեկը գեղեցիկ չի երկում։ Ո՞վ ասեց, որ նա գեղեցիկ երկում, նա գեղեցիկ չի երկում։ Որտեղ մենք ունենք հարաբերական չափման բանաձևեր, որին համապատասխանեցնելով չափում ենք։ Մեկը մի քիչ լավ է երկում, մեկը մի քիչ լավ չի երկում։ Եվ այսպես ամեն ինչ դպրոցում երեխաները մեկը մի քիչ լավ է սովորում, մեկը մի քիչ լավ չի սովորում։ Հետևաբար ամեն հարց հարաբերական պայմանական գնահատմամբ է։ Եթե մենք գիտության մեջ խորանանք, ապա շատ հետաքրքիր է, որ մեր բնությունը կազմող իրականություններն էլ այսպես են։ Դուք գիտեք, որ մենք բարձր հաճախականությամբ ձայները չենք լսում, ցածր հաճախականությամբ ձայները չենք լսում, որտեղ ալիքներ են։ Մեծ ալիքները չենք լսում, ամենափոքր ալիքները չենք լսում։ Մենք լսում ենք ինչ որ չափ, դիապազոն, ինչ որ մի մաս։ Նույնը տեսնելու հանգամանքը։ Մենք ինչ որ գույներ տեսնում ենք, ինչ որ գույներ չենք տեսնում։ Մենք ինչ որ ալիքներ, գույները կազմող տեսնում ենք, ինչ որ մի դիապազոն, դրանից վերև տեսնում ենք, դրանից ներքև, ուրեմն չենք տեսնում, դրանից ներքև չենք տեսնում։ Դրա համար, սիրելի հավատացյալ ժողովուրդ, մարդկանց մեջ ամեն բան հարաբերական է։ Ուստի մեր կյանքի կենցաղի արդարությամբ ընթանալու հանգամանքն էլ մարդկային հարաբերականության չափանիշների մեջ է։ Դրա համար էլ Աստված պատվիրաններ տվեց սահմանելու համար այս չափանիշները։ Դրա համար էլ Աստված ուսուցումներ տվեց սահմանելու համար այս չափանիշները։ Ուստի մենք ունենք այն դիապազոնը, ինչը վերաբերվում է մարդուն։ Եվ Սուրբ Հայրերը ասում են, նրանք ովքեր որ այս ուսուցումների համապատասխան են ընթանում, իրենք մարդուն մարդկային կերպարի մեջ են պահում և մարդ են լինում, մարդ։ Իսկ ովքեր որ այս ուսուցումների չեղվում են, անասնակերպ կենդանի են գնում, անասնակերպ կենդանիների կենցաղին է նմանվում և իրենք մարդուն աղճատում են և մարդուն ավերակների կույտի են վերացում։ Այսինքն Աստծու պատկերը, որ մարդն է, ծռմռում, ապականում, ավերում և աղբաման են նետում։ Եթե տիրոջ պատվիրաններից և աստվածային ճշմարտություններից շեղվելով ուրիշ տեսակի մի կենցաղ դարձնում են իբրև իրենց համար ճշմարտություն և հենց մեհյան իմաստը սրա մեջ է, որ Աստծուն չեն պաշտում, ուրիշ բաների են պաշտում և ուրիշ բաների պաշտելու պատճառով մոլորվելով շեղվում են և Աստծու բնակարան դառնալու փոխարեն դևերի բնակարան են դառնում։ Դրա համար այստեղ շատ կարևոր ուսուցում կա։ Աստված ասում է, պիտի բնակվեմ նրանց մեջ ու պիտի ընթանամ նրանց միջով և նրանց Աստվածը պիտի լինեն և նրանք պիտի լինեն իմ ժողովուրդը։ Դրա համար դուրս եկեք նրանց միջից և հեռու մնացեք։ Մեհյան ու Աստծու տաճարը առաջին հարցը, որով տարբերվում են, տարբեր պաշտամունք ունեն։ Մեկը պաշտում է Աստված, մեկը պաշտում է կուրքեր։ Նման գործողություններ են, բայց գլխի վրա տարբեր են սրանք։ Դրա համար առաքյալն ասում է, դուրս եկեք նրանց միջից, այսինքն մի խառնակվեք, մի նմանվեք, մի ձգտեք դեպի մեղքն ու անօրինությունը, դեպի պղծությունը, և տեսեք շարունակության մեջ ասում է, և մի դիպեք պիրծ բաներին, և ես պիտի ընդունեմ ձեզ, և ես պիտի լինեմ ձեզ համար հայր, և դուք պիտի լինեք ինձ համար որդիներ և դուստրեր։ Աստված մեր հայրն է, մենք էլ իր որդին ենք կամ իր դուստրն ենք, և Աստված բնակված է մեր մեջ և ընթանում է մեր միջով, և մեր Աստվածն է։ Դրա համար, սիրելի հավատացյալ ժողովուրդ, մի անցողի կյանք ունենք և այս մեծ պատվին ենք արժանացել։ Ունայնություն ունայնությանց ամեն բան ունայն է, կանցնի նաև մեր կյանքը, անցել է բազմաթիվ մարդկանց կյանքեր, մեր կյանքը կանցնի։ Ունայն դատարկ և մեհյան չմնալու համար,
Պետք է հոգով սրտով պաշտել Աստծուն։ Խնդրել իր կամքը, սովորել իրենից իր կամքը։ Գործադրել անվախ քաջությամբ, գործադրել համարձակությամբ, գործադրել Աստծու զորությամբ եւ չընկճվել որևէ նեղությունից, որտեւ երկրի վրա Պողոս Առաքյալն ասում է ոչ բարձրություն, ոչ խորություն, ոչ լայնություն, ոչ սպառնալիք, ոչ անգամ մահվան սպառնալիք մեզ չեն կարող բաժանել այն սիրուց, որ Քրիստոս Հիսուսով է։ Ուստի սիրելով պաշտենք Հիսուսին, որտև ինքը մեր թագավորն է, եւ ոչ մի բան մեզ չի կարող բաժանել Աստծու սիրուց։ Ընթանանք Աստծու սիրով, զորացած, քաջ համարձակ կտրիչ լինենք մեր ճանապարհների վրա եւ Տիրոջ զորությամբ ընթանալով այս անցողի կյանքի մեջ Տիրոջ համար ծառայություն մատուցենք, որպեսզի վերջո ներկանանք Տիրոջը բարձաճակատ, իբրև իր հավատարիմ ծառա, իր կամքը կատարած ծառա, եւ ստանանք փրկությունն ու վայելենք հավիտենական կյանքը։ Եթե գնահատում եք այս կյանքը, իմացեք, որ այս կյանքը պարգևող մեր Աստված մեզ խոստացել է հավիտենական կյանք։ Ուստի այս կյանքի համար մտահոգվելը արժե, բայց առավել եւս արժե հավիտենական կյանքի համար մտահոգվել։ Եվ սուրբերը, որոնց մեջ բնակված էր Աստված, եւ որոնց միջով ընթացավ Աստված, հենց այսպես են մտածել եւ այսպես էլ ապրել են։ Մենք էլ իրենց հետևորդներն ենք, իրենց հոգեզավակներն ենք։ Թող այսօր Սուրբ Տիրամոր գլխավորությամբ մեր բոլոր սուրբերը մեզ համար բարեխոսեն, որպեսզի մենք լցվենք իմաստությամբ, դառնանք տաճար եւ բնակարան Աստվածային շնորների, Աստուն մեր մեջ բնակեցնենք եւ ունենանք, ահաչենք, որ բնակվի եւ մեր սրտի գահին բազմի, եւ ընթանանք իր սուրբ պատվիրանների ճանապարհներով հավիտենական կյանքին արժանանալու համար։ Դրա համար վերջում եզրափակվում է այսօրվա նյութը, սիրելիներ, ասում է Պողոս Առաքյալը, որտեւ այս խոստումն ունենք, մաքրենք մենք մեզ մարմնիով հոգու ամեն պղծությունից, կատարյալ դարձնենք սրբությունը Աստծու երկյուղով։ Կատարյալ դարձնենք սրբությունը Աստծու երկյուղով։ Ուրեմն դի Աստծու երկյուղով ընթանանք, ոչ թե մարդկանցից վախենանք, այլ Աստծու երկյուղով, Աստծուց վախենանք։ Ահա սրբության ճանապարհը, Աստծու երկյուղը իմաստության սկիզբն է։ Թող մեր Տեր ու մեր Աստված միմիայն իրենից երկնչող եւ իր առաջցնքի շնող, իսկ մնացած բոլոր դիվական գոռոզությունների դեմ ամուր, հաստատու եւ հաղթական դարձնի, որտեւ մենք իր ժողովուրդն ենք եւ ինքը մեր մեջ է բնակվում եւ ընդանում է մեր միջով, եւ մեր Տերն ու մեր Աստվածն է, թող մեզ դեպի հավիտենություն առաջնորդի։ Շնոր սեր եւ խաղություն ձեզ ընդամենեսյանդ, ամեն։